Nathanesyan, khndrem artarasman hushathertikne zeznot. Normalan. Zer ditarkumere. Այս քրեական գործը չի ունեցել իրավաբանական բաղադրամաս, ինձ ամենասկզբից մեզ դա հաջողվեց ցույց տալ եւ նախաքննության փուլում եւ առավելևս դատական քննության ընթացքում եւ արդարությունը վերականգնվեց, ունենք արդարացման դատավճիռ։ Ես այս դատավճիռի ավել մեծ վաստակը քան ես ունեմ, որպես փաստաբան ունի իհարկե պարոն Մալյանը, իր անկոտրում կամքով, իր ճիշտ դիրքորոշմամբ, ինչպես նաև ճիշտ պաշտպանական մարտավարությամբ։ Պարոն Աթանեսյան, այդուհանդերձ ունենք ընդդիմադիր գործիչներ, որոնք ձերբակալված են, կալանավորված են։ Ես կուզեմ կոնկրետ Արմեն Աշոտյանի դեպքը այս պահին մեջ բերել, արմատական ընդդիմության ներկայացուցիչը փաստորեն այսօր կալանավայրում է։ Սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է քաղաքական հետապնդման մասին, եւ մենք երկում ունենք քաղաքական բանտարկյալ։ Դրա քաղաքական պատճառների մասին ես վստահ եմ, եւ դուք եւ մեր հեռուստադիտողները շատ լավ տեղեկացված են եւ գիտեն։ Ես նորից եմ ասում, ինչպես եւ այս գործը, առավել եւս պարոն Աշոտյանի գործը չունեն ոչ մի իրավաբանական բաղադրամաս, պարզապես զրո են իրավական։ Ողոքարկելու եք, չէ՞, պարոն Աշոտյան խաթանը։ Արդեն ողոքարկել եմ, իհարկե։ Ես երբ է դատական հայտնի։ Գիտեք, գրավոր ընթացակարգով է քննությունը տեղի ունենում վերաքննիչ դատարաններում, դեպաբար չեմ կարող պատասխանել, չգիտեմ վարույթ ընդունել են, թե չէ, ոչի փաստաթուղթ դեռ չեմ ստացել, դատանից տեղեկություն չունեմ։ Այսուհետ գիտեմ ներքին կարգով, որ նյութերը դեռևս առաջացանից չեն ստացել։ Եվ գործում որևէ ցուցումնք չկար այն ժամանակ, հիմա կա Արմեն Աշոտյանի դեմ ցուցումը։ Իմ տեղեկություններով ոչ։ Այսինքն որևէ էական հանգամանք, նոր իհայտ եկած հանգամանք չի եղել ու չի կարող լինել։ Չի եղել ու չի կարող լինել, ինչի մասին է խոսքը։ Եվ միջազգային պրակտիկայի տեսանկյունից այդ դեպքումը պահել է, հա, կալանքի տակ։ Տեսեք, երկու լրջագույն քաղաքական կառույց եվրոպական արդեն հայտարարել են եւ ճանաչել են պարոն Աշոտյանին քաղաքական բանտարկյալ։ Նույնիսկ ծապտուն դուրս գալի այս իշխանություններից ի պատասխան այդ կառույցների։ Ես ասում եմ, դա լրություն է, որ ամեն ինչ նշանակում է։ Վերադառնալով նաև այս գործին, հենց ի սկզբանե զավեշտալի, որտեղ հասկանալի չէր, թե ինչու է դատախազը վերաբերում էս ամենը Նիկոլ Փաշինյանին, եւ ինչու չի կարելի օրինակ մահ ասել դավաճաններին եւ այլը։ Ինչ կարող եք նաեւ այս ամենի մասին ասել, այսինքն դե վերջո տևական ժամանակ դատախազը լուրջ դեմքով եկել է դատարան, եւ դատարանը փորձել է պաշտպանել մեղադրանքը։ Իրենք ցանկացած տրամաբանող մարդ, եթե ընթերցի մեղադրական եզրակացությունը, կհասկանա, որ դատախազությունը ընդունում է, դատախազությունն է ընդունում, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է, եւ երբ որ ասում ես մահ դավաճաններին, նկատի ունես միայն իրեն։ Դա դատախազության պաշտոնական դիրքորոշումն է այս գործով։ Շնորհակալություն։